Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անփաժաների Հայաստան դարձած Արեմադյան Հայաստանը ինչպես հասավ իր անկախության։ Արցախի մեջ մեկնարկած են 957 բնակելի դուներ գառուցելու շինաշխատանքները։ Թուրքիո խորհրդարանի քննարկմանը ներկայացված է հակահայկական ցեվագերբումներով հրճագակիրը։ Արցախը գտնունե որտեղի ունեցած է զինակրավում։ Արհեստ նոբաճարականությունը Արեմադյան Հայաստանի մեջ։ Եղիշե Չարենցի ծննդյան 125-ամյակին նվիրված ասմունքի մրցույթ կկազմակերպվի։ Պատմապան Քևոր Գյազեջյանը կներկայացնի հայագիտական բնույթի նոր հրադարագություններ։ Սիրելի հայրենագիտներ, այսօր հավաքված ենք, որպեսզի նշենք հայկական լեգիոնը կազմավորելու 100-երորդ ամյակը, որ մի առաջ մենք արդեն նշաձենք 1920 թվականի հունվարի 19-ի Արևմտյան Հայաստանի անկախության դոնը, 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմի արդյունքին եւ Ադրբեջանի գոմե Արցախի տարածքի սկալի մասը զինակրավել է ԵԹ Թուրքիան եւ Ադրբեջանը այժմ գծկտին գերձրազմական հաղթանակը վերաձել օրինական հաղթանակի։ Իրավական այս հիմքը կվերաբերվի ոչ միայն Արցախի ղարքավիճակին, այլ եւ Արևմտյան Հայաստանի իրավունքներու հարցին։ Նախագահ Մենակ Աբրահամյանի խոսքը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Բնակարանաշինության նոր ծրագիրով աշխատանքները սկսած են ավելի քան 3000 բնակելի դուներու գառուցման նպատակով, այս մասին խոսած է քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը։ 2021 թվականի պետական միջոցներով գառուցված եւ շահագործման հանձնված է 35 տուն, հիմնականը արագ հավաքվող կոնստրուկցիաներով պիլոտային ծրագրի շրջանագին։ Անոնք դրամատրված են հիմնականը տեղահանված ընտանիքներում։ Պետական բյուջեի միջոցներով շինարարական աշխատանքները սկսած են 957 բնակելի դուներ գառուցելու համար, որ մե 914-ը դեղահանված ընտանիքներուն դրամատրելու նպատակով, մասնավորապես Ստեփանագերդ քաղաքի մեջ եւ Ասկերանի շրջանագին։ Նշված աշխատանքները ավարտին կհասնի 2022-23 թվականներուն, նշած է Սարգսյանը։ Թուրքիո խորհրդարանի խոսնակ Մուստաֆա Շենթոպը խորհրդարանի վավերացմանը ներկայացուցած է 2021 թվականի հունիսի 15-ին Թուրքիո եւ Ադրբեջանի միջեւ ստորագրված այսպես կոչված Շուշիի հրճագակիրը։ Հրճագակիրով Թուրքիո եւ Ադրբեջանի հարաբերություններու մագարտակը կբարձրացվի թաշնակցայինի, նշած են Թուրքիո խորհրդարանի մեջ։ Հիշեցնենք, որ հրճագակիրին մեջ կխոսվի Թուրքիո դեմ Հայաստանի անհիմն պահանջներու մասին, որոնք աղավաղած են պատմությունը եւ կվնասեն դարաձաշրջանի մեջ խաղաղությանը եւ գայունությանը։ Հրճագակիրը նշած է, որ Զանգեզուրի միջանցքի փացումը կնպաստե թուրք-ադրբեջանական հարաբերություններու ամրապնդմանը։ Արևմտյան Հայաստանը լիովին կհասկնա, որ Թուրքիան Ադրբեջանի հետ միասին հիմար խաղը խաղալով նպատակ ունի վավերացնել այսպես կոչված թուրքական Շուշիի հրճագակիրը, կփոխարինի Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 2004 թվականի դեկտեմբերի 17-ի ընդունված Շուշիի հրճագակիրը, սակայն թուրքական գոմը ուշացած է։ Թուրքական Շուշիի հրճագակիրը երբեք չի կարող փոխարինել հայկական Շուշիի հրճագակիրին։ Արցախի բնակարաված տարածքներու մասին օրենքի նախագիծը Արցախի խորհրդարանի մեջ առաջին ընթերցումը կքննարկվի փետրվարի 16-ի նիստին, ապա անցնելու բարակային երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ կքննարկվի արդեն փետրվարի 20-ին։ Արցախը գտնունի, որ դեղի ունեցած է զինակրավում, եւ այդ մասին օրենք ընդունած է, նշելով դեղանունները, տարածքները, վերհանելով նաեւ փախստական անցանց խնդիրները։ Առաջին հերթին խոսքը կվերաբերվի հատրութեն դեղահանված մարդկանց կարգավիճակին, բացի այդ, պիտի բարձրացվի մշակութային, պատմական ժառանգության խնդիրներ, որոնք այժմ արգայ են։ Հավելենք, որ զինակրավել է ԵԹ այսպիսի նախագիծերում մշակումն ու ընդունումը միջազգային ընդունված պրակտիկա է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այն շրջանառության մեջ դրված է բոլոր խմբակցություններու գոմե, այն միանշանակ կընդունվի։ Փարեգեցիկ կյանք Արևմտյան Հայաստանի ամասյո հայության կարևոր հատկանիշներ են կհամարվի։ Առնվազն այս տպավորությունը կունենանք, երբ կգարթանք Կապրիել Սիմոնյանի հուշամադյան բոնդական ամասյո ձավալուն քիրքը։ Հոն նշված է, որ յուրաքանչյուր ընտանիք նվազագույնը փնագարանմը եւ այքիմը ուներ։ Մեծ երթիվ այն ընտանիքներուն, որոնց նյութական կարողությունները կսահմանվեին 200-ից մինչև 1000 Օսմանյան ոսկիով, ինչ որ այդ ժամանակներու համար որոշ հարստության մը ցուցանիշ էր։ Գային նաեւ 40-ի չափ ընտանիքներ, որոնց նյութական ունեցվածքը գալվածային եւ թրամական 1000-ից մինչև 7000 Օսմանյան ոսկիով կքնահատվեր։ Ամբողջական հոդվածը հասանելի է հետեւյալ հղումով։ Ստեփանագերդի Մեսրոպ Մաշտոց համալսարանը հայտարարած է ասմունքի մրցույթ հանրագրթական դպրոցներու 9-13-րդ հասարաններու եւ ուսանողներու միջև, նվիրված հանճարեղ բանաստեղծ Եղիշե Չարենցի ծննդյան 125-ամյակին։
Այս մասին Արցախ պրեսին հայտնեցին Մեստրոպ Մաշտոցի համալսարանի մամուլի ծառայությունն։ Ըստ աղբյուրի, մրցույթի մասնակիցները առաջին փուլը պետք է ներկայացնեն դեսացայնագրություն ամբողջ բանաստեղծության կամ հատվածի դեսքով, նախընտրելի լեզվով՝ հայերեն, ռուսերեն և անգլերեն։ Մասնակիցները հայտերը կարող են ուղարկել Մեստրոպ Մաշտոց համալսարանի թիմադեդրի էջին մինչև մարտի 15-ը։ Պատմապան Գևոր Գյազիջյանը կշարունակի հայ մամուլին սիրահոժար կերպով և բարբերաբար ղրգել մատենագիտական տվյալները հայրենիքին, թե Սփյուռքի քաղուտներուն մեջ լույս տեսած հայագիտական բնույթի նոր հրադարագություններուն, իգիտություն ընթերցող լայն հանրության, մասնավորապար քրատարաններուն և հայագիտական շրջանակներուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Տեսահոլովակյան պողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։